Հայաստան-Թուրքիա արձանագրությունների սահից հետո միջպետական մակարդակում երկու, երկու երկրների հարաբերություններում տեսանելի թերևս որևէ զարգացում չի արձանագրվել։ Իրավիճակը սակայն տարբեր է հանրային շփումների տեսանկյունից։ Վերջին տասնամյակում Թուրքիայում եւ Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունների արվեստագետների, գործարարների, լրագրողների եւ այլ խմբերի միջև շփումները շարունակական են եղել։ Այսօրինակ շփումները ներկայացնելու նպատակով Վաշինգտոնում գտնվող փորձագետներ Օսման Կավալանն եւ Գևորգ Տեր-Գաբրիելյանը Ամերիկայի ծայնին տվ անagրված որոշ նվաճումների ու խոչնդոտների մասին։ Թուրքիայում գործող Անադոլու քültür կազմակերպության ղեկավար Օսման Կավալայի խոսքերով հայաստանցի գործընկերների հետ իր համագործակցությունը սկսվել է դեռևս 2005 թվականից։ Մենք ընդրանում ենք արվեստի միջոցով մարդկային շփումների վրա, այս դեր հնարավորություն ստեղծելով միմյանց ճանաչողությունը խորացնելու համար, ասում է Կավալան, որի կազմակերպությունը փոքր դրամաշնորային ցրագրերը իրականացնում համատեղ ֆիլմեր պատրաստելու uğցանք, ինչի արդյունքում արդեն իսկ նկարահանվել են 5 ֆիլմեր, որոնք ներկայացվել են Ոսկե Զիրան փառատոնին Ցուգայրաբար գործում է հայ-թուրքական կինոպլատֆորմը։ Պոլսում գործող Անադոլու քültուրի եւ Գերմանական DVV կազմակերպության հայստանյան գրասենյակի աջակցությամբ իրականացվել են այվ խոսելով միمیانց մի հետ հետազոտությունն ու հարաբերակումը որտեղ ձետեղվել են Հայաստանի եւ Թուրքիայի ներկայիս ներկայի բնակչության ժողությունները 20-րդ դարաշկզբի մասին Ի I believe that ես հավատացած եմ որ միայն անցյալի հարցերը օբյեկտիվորեն վերլուծելով է հնարավոր առաջ շարժվել սակայն դրա համար անհրաժեշտ են ֆիզիկական շփումներ ինչի արդյունքում հնարավորություն են ձեռվում զերփածատվել նախապաշարումներից Եվրեսիա համագործակցություն հիմնադրամ կազմակերպության հայաստանյան ղեկավար Տեր Գաբրիելյանը խոսեց վերջին տարիների ընթացքում միացյալ Նահանգների զարգացման միջազգային գործակալության աջակցությամբ իրականացված ծրագրերից։ Ամերիկյան դրամաշնորհի շրջանակներում ծրագրերին իրականացվել երկու հիմնական ուղություններով՝ Ղազախստանյան հասարակություն և գործարար ում իհարկե հիմա ասենք հայ-թուրքական թեման կամ հայ հայերի պատմությունը Օսմանյան կայսրությունում շատ ավելի է քննարկվում քան առաջ նույնիսկ չի մնում է փոքրամասնության եւ բարձր քրթություն ստացած փոքրամասնություն Ստամբուլում տերակայված փոքրամասնության ինչպես նաեւ որոշակի առումով ասենք քրդերի շրջաններում բայց միևնույնն է ընդհանուր առմամբ մեծ մասը ժողովրդի Թուրքիայում դրանից տեր տեղեկություն ունի ոչ մի հաշուառություն չունի իսկ ինչպեսի հերանեկարի կարելի է սпасել միջպետական հարաբերությունների տեսանկյունից եւ ապագայում որքանով կարող են հանրային շփումները ազդել քաղաքական որոշումների վրա պետք է հատուկ ստեղծագործ մտածողություն ցույցաբերել օրինակ ստեղծագործ մտածողությունը նրանում է կայանում որ մենք այսօրվա օրերվ գիտենք որ Թուրքիայի դեսպանը վրաստանում տալիս է հայ ճանապարհորդներին որոնք Թուրքիայով պիտի անցնեն տարից է հատուկ տեսակի հատուկ կարկավիճակի վիزا արթոնագիր հիմա դրանից մի քիլ եմ ասում որ նա ուրիշ հայ այցելուների այց ել սկսի տալ այլ տարբեր տեսակի արթոնագրեր եւ դրանով ፓստորին սկսի կատարել Թուրքիայի դեսպանի աստական պարտականություններ դեպի հայաստան հայաստանի քաղաքացիների համար դա կլինի ստերցագործ մոտեցում շնորհակալություն պանթերյան հարսեն խարոսյան ամերիկայից այն վաշինգտոն խնդրեմ շատ շնորհակալություն